Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, այսօր արդեն հունիսի 28-ն է եւ այս հաղորդման ընթացքում որոշել եմ շատ անկեղծ զրույց ունենալ ձեզ հետ, փաստերով, թե ինչ է տեղի ունենում Հայաստանում եւ ինչու ես հստակ համոզված եմ, որ այն ինչ տեղի ունենում Հայաստանի նկատմամբ հիմնականում ուղղված է Հայաստանի ինքնիշխանությունը տապալելուն։ Նախքան հաղորդումը սկսել է, քանի որ շատ կարևոր հաղորդում է լինելու սա, սիրելի հայրենակիցներ, անպայման կոչ եմ անում ձեզ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին, եթե մինչեւ հիմա բաժանորդագրված չեք։ Սկսենք նրանից, որ դատարանը որոշում է կայացրել եւ Միքայել Աճապահյանին 2 ամսով կալանման որոշում է ընդունվել։ Եվ երևի թե այստեղից մենք սկսենք, ու ասեմ այն, որ բազմաթիվ մեկնաբանություններ կան, որոնք որ տեսնում եմ մարդիկ հիմնականում կիսում են մեր հաղորդումներում հնչած գնահատականները, կարծիքները, շնորհակալություն են հայտնում, բայց լինում են նաև բազմաթիվ ֆեյքեր, ոչ այդքան շատ, շնորհակալություն հայտնողները միանգամայն շատ են, բայց լինում են նաև ֆեյքեր, որոնք որ տարբեր գրառումներ են կատարում, եթե գրառումները խախտում են մեր YouTube-յան ալիքի օրենքները, մենք միանշանակ կամ բլոկում կամ հեռացնում ենք դրանք։ Բայց որոնք որ մասամբ adekvat մեկնաբանություններ են եւ խոսվում է նրա մասին, որ մենք պետք է անաչառ լինենք, ես հիմա կփորձեմ անաչառ լինել ձեզ հետ, սիրելի հայրենակիցներ։ Միշտ էլ փորձել եմ անկեղծ լինել, բայց հիմա փորձենք ավելի շատ բացել փաղագծերը, ավելի համոզիչ լինելու համար մեր համոզումների մեջ, ու ասեմ միանգամից նաև այն, որ մենք չունենք մեծ փողեր, որպեսզի այդ փողերով ունենանք մեծ լսարան։ Մեր YouTube-յան աշխատանքը հիմնականում, ոչ թե հիմնականում, այլ միակ միջոցը, աղբյուրը եկամուտի դա իր գովազդն է, այլ եկամուտ չունենք, նույնիսկ այս ալիքի միջոցով, այս պայդարությամբ մենք կարողանում ենք նաև պահել մեր ախալցխանետ կայքը, դա համայնքային կայք է Ջավախքի համար, ովքեր որ ծանոթ են գիտեն, այսինքն այն ինչ մենք անում ենք, այն ինչ խոսում ենք YouTube-ի միջոցով, YouTube-յան ալիքի միջոցով, այդ փոքրիկ հնարավորություններով մենք պահում ենք նաև մեր կայքը, բայց կարևորը այն է, որ մեր ալիքի դիտումները բավականին լուրջ ձևով աճում են, բավականին լուրջ աճ է գրանցվում դիտումների եւ դա վկայում է այն մասին, որ մարդիկ մեզ վստահում են եւ հաշվի առնելով այն փաստը, որ ես չունեմ որևիցե պատվիրատու, որևիցե այլ պատվիրատու, դրա համար ես փորձում եմ խոսել շատ ավելի անաչառ եւ փորձում եմ միայն առաջնորդվել մեր ազգային ու պետական շահերով եւ հետեւաբար ոչ մի խնդիր չունեմ քննադատելու կամ գովելու Հայաստանի իշխանություններին։ Այնինչ կատարվում է եկեղեցու շուրջ մեծ ցավ է առաջացնում յուրաքանչյուր նորմալ հայի համար։ Նաեւ կարեւոր է սկսել նաեւ այս կետից։ Ինձ համար բավականին մեծ ցավ է տեսնել այն ամենը, ինչ տեղի ունենում։ Միանշանակ շատ ավելի լավ կլիներ, որ մեր եկեղեցին այդ խնդիրը չունենար, մեր հոգևորականները այդ խնդիրը չունենային եւ գոնե թե հոգևոր առումով մենք ավելի հանգիստ լինեինք, բայց կա այնինչ կա, եւ երբ որ ես տեսնում եմ, թե ինչ իրավիճակում է գտնվում մեր եկեղեցին, որոշ հոգևորականների մասին պատմությունները շատ վաղուց եմ լսել, դերևս հեղափոխության մասին խոսելը շատ վաղ էր, բոլորը գիտեին նույն Կտրիշ Ներսիսյանի մասին, ինչպես նաև բազմաթիվ սրբազանների մասին, նաև ես անձամբ պատմություններ գիտեմ տարբեր սրբազանների մասին, ինչպես նաև քահանաների, որոնք որ սրբապատկերներ էին գողացել եւ վաճառում էին եկեղեցու սրբապատկերներ, այսինքն բազմաթիվ խնդիրների մասին ես բավականին լավ քաջատեղյակ եմ, բայց ինչու հիմա շատերի մոտ հարց է առաջանում, թե ինչու հիմա է այդ խնդիրը առաջանում։ Եթե անկեղծ լինենք, այդ ամենը առաջացավ հիմնականում անցյալ տարի, երբ որ Բաքրատ Գալստանյանը փորձում էր հեղափոխություն իրականացնել Հայաստանում եւ իր հարցազրույցներում, իր հնչեցրած մտքերում, ինչպես նաև այն մարդկանց շրջապատով, որով որ նա շրջապատված էր, հստակ վկայում էր այդ ամենը նրա մասին, որ
արտաքին ուժերի միջամտությամբ փորձում են Հայաստանում հեղաշրջում իրականացնել։ Մենք այդ ամենին ականատես ենք եղել, սիրելի հայրենակիցներ, ոչ մեկ ինձ հակառակի մեջ չի կարող համոզել։ Եվ հետո մենք նաև տեսանք այն, որ այդ հիմնական ուժերը հիմնականում այն մարդիկ են, ովքեր որ չեն բավարարված 18 թվականի հեղափոխությամբ։ Այսինքն իրենք տարբեր միջոցներով, տարբեր ձևերով կապված էին նախին իշխանության հետ, նաև Արցախից արտագաղթած եւ խաբված ժողովրդի մի մասն է, որը որ չնայած Ռուսաստանի քաղաքացիության պատճառով է արտագաղթել Արցախից, բայց նրանց մի մասը կրկին շարունակում է հավատալ Ռուսաստանի Դաշնությանը եւ Ռուսաստանի Դաշնության հետ կապված եւ ասոցացվող ուժերի հետ։ Դա եւս բոլորը կարծում եմ շատ լավ գիտեն։ Ինչու հիմա առաջացավ այս իրավիճակ։ Եվ այս իրավիճակը առաջացավ նրա համար, որ Հայաստանի անվտանգության ծառայությունը բացահայտեց այդ պլանը, ճիշտ է, որը գրվել էր 2024 թվականին, բայց 2024 թվականը ընդամենը 6 ամիս առաջ մենք 2024 թվականում էինք։ Եվ այդտեղ նաև խոսք կա նրա մասին, որ կես տարուց ավելի է այդ ծրագիրը գործում էր, հստակ նախապատրաստական աշխատանքների ընթանում։ Եվ մեկ բան միանշանակ է, որ միայն այդ պլանը չէր, նաև փորձում էին իշխանապողություն իրականացնել տարբեր այլ մեթոդներով, այդ թվում նաև ընտրությունների միջոցով, բայց ասեմ այն, որ Ռուսաստանի Դաշնությունը շատ հստակ, շատ լավ ձևով վերջերս սկսել է օգտագործել ժողովրդավարությունը, որպեսզի կարողանա նախ ընտրությունների միջոցով իշխանապողություն իրականացնել եւ հետո արդեն նոր դիմում են պլան B-ի, եւ ես կարծում եմ, բնականաբար ժամկետների մասով համոզված չեմ, որ եթե ընտրությունների ժամանակ իրենց չհաջողվեր իշխանապողություն իրականացնել Հայաստանում ընտրությունների միջոցով, ապա իրենք արդեն դիմելու էին պլան B-ի եւ այստեղ եկեղեցու այդ ծառայողները շատ կարեւոր դերակատարություն էին ունենալու։ Սա շատ մեծ ցավ է, որ ես կրկին նշեմ, սրա մասին խոսում եմ, ես կցանկանայի, որ մեր եկեղեցու հոգեվորականները, բնականաբար ոչ բոլորի մասին է խոսքը, միշտ էլ նշել են, որ մենք ունենք բազմաթիվ լավ, հավատարիմ Աստծուն եւ իրենց ազգին հոգեվորականներ, բայց այդ հոգեվորականները, որոնք որ ծառայում են օտարին, նախկին իշխանություններին էին շատ սիրում, տարբեր թելերով էին կապված նախկին իշխանությունների հետ, ինչպես նաև Ռուսաստանի հետ են կապված տարբեր թելերով, տարբեր օլիգարխների հետ նույնպես, իրենց շատ լուրջ ձեռ էր տալիս, որպեսզի իրենք կարողանան փոխել Հայաստանում իշխանությունը։ Եվ քանի որ այս պլանն էլ կար, ու անկեղծ լինենք, Ռուսաստանի նաև աշխատանք հիբրիդային պատերազմը շատ լուրջ արդյունքներ էր տալիս, սրա մասին ես խոսում եմ եւ ասում եմ, որ Հայաստանի իշխանությունները ցավոք պարտվում են տեղեկատվական պատերազմում, այս հիբրիդային պատերազմում։ Դրա համար այս ամենը իրար հետ երբ որ հավաքվեց, նաեւ այդ սկանդալները եկեղեցու հետ առաջացան, գիտեք թե որտեղից այդ պատմությունը սկսվեց ճուլանացման հետ կապված, հետո Նիկոլ Փաշինյանի գրառումներից ու ստեղծվեց ահա այս իրավիճակը, բայց ես համոզված եմ, որ ծրագիրը եւ այդ ծրագիրը եւս ազդեց այս ամենի վրա, ինչ հիմա տեղի է ունենում։ Սակայն խնդիրը նրանում է, որ ես չեմ տեսնում, թե ինչպես է Հայաստանի իշխանությունը պատրաստվում վերջ տալ այդ տեղեկատվական տերորին։ Դրա համար արդեն 2 օր է հստակ ասում եմ, որ ես նախկինում չէի մտածի, որ նման բան եմ ասելու, բայց հիմա արդեն հստակ ասում եմ, որ տեղկավոր Վրաստանից պետք է օրինակ վերցնել այդ օրենքների մասով եւ այնպիսի օրենքներ ընդունել, ճիշտ է մի փոքր այլ ճկունություն ցուցաբերելով, կրկնեմ, մեր գործընկեր երկրների հետ չպետք է մեր հարաբերությունները վատանան, ավելի խելացի եւ ճկուն է պետք գտնվել, ուրիշի փորձը հաշվի առնելով, դառը փորձը հաշվի առնելով, պետք է անել այնպես, որպեսզի այդ օրենքներով բոլորը ավելի պարզ հասկանան, թե որ լրատվամիջոցները հիբրիդային պատերազմ են մղում Հայաստանի դեմ, քանի որ մենք ունենք բազմաթիվ խաբված քաղաքացիներ Հայաստանում, բազմաթիվ խաբված հայրենասեր նորմալ մարդիկ, ովքեր որ հավատում են, որ Նիկոլը թուրք է, абսուրդային հայտարարություններ են, բայց կան այդպիսի հայտարարություններ, դուք գիտեք, եւ դա հստակ արվում է տեղեկատվական տերորի միջոցով։ Այդ թուրքական թեզը, որ
Հայաստանի իշխանությունները պատրաստ են ամեն ինչ զիջել, նրանք թուրք են, Թուրքիայի կողմից գործուված են։ Այդ թեզերը, այդ մոտեցումը նախկինում էլ է եղել Հայաստանում, ինչ այլոց ասեմ, այնպես չէ որ նոր է, իշխանություններին հեղինակը զրկելու ամենալավ մեթոդն է դա թե Ռուսաստանի ձեռքերում եւ թե ընդդիմության ձեռքերում։ Եվ հետեւաբար այդ բոլոր լրատվամիջոցները, բոլոր կազմակերպությունները եւ անհատները պետք է ճանաչելի դառնան հայ ժողովրդի համար, որ նրանք էլ մի պահ սկսեն արդեն մտածել հասարակ ժողովրդի մասին է խոսքը, ովքեր որ խփված են, թե ինչ ուժեր են ֆինանսավորում, տվյալ լրատվամիջոցները ինչ նպատակներ են հետապնդում։ Ես տեսնում եմ նաև բազմաթիվ մարդիկ, ովքեր որ ցանկանում են, որ Հայաստանը դառնա Եվրամիության անդամ, մերձեն Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, ցանկանում են, որ Ռուսաստանից Հայաստանի կախվածությունը նվազի, բայց նույն ժամանակ ասում են, որ Նիկոլ Փաշինյանը տանում է Հայաստանը դեպի Ռուսաստան։ Սա եւս абսուրդ է, ուղղակի абսուրդ է, քանի որ Ռուսաստանի Դաշնությունը ֆիզիկապես, նաև ֆիզիկապես ցանկանում է վերացնել Հայաստանի իշխանություններին։ Ինչպես կարող են Հայաստանի իշխանությունները գնալ դեպի նրանց, ովքեր որ ֆիզիկապես փորձում են վերացնել Հայաստանի իշխանություններին։ Եվ եթե հիմա դուք ինձ հարց տաք, թե այս պայքարը, որը որ նախաձեռնել է Հայաստանի իշխանությունը ընդդեմ որոշ եկեղեցականների, դա պայքար է իշխանություն պահելու համար, թե ինքնիշխանության համար, ես կասեմ միանշանակ, որ երկուսն էլ կա։ Եթե պահում ես իշխանությունը, պահում ես նաև ինքնիշխանությունը։ Եթե Ռուսաստանի Դաշնությունը ծրագիր է գծել, որ ուզում է այս իշխանությունը հեռացնել յուրաքանչյուր գնով, ընտրությունների միջոցով, հեղաշրջման միջոցով, բռնի հեղաշրջման միջոցով, ապա դա նշանակում է այն, որ այս իշխանությունը կողմ է ինքնիշխանությանը, եւ հետեւաբար, եթե այս իշխանությանը հեռացնեն, ինքնիշխանությունը եւս կվերանա։ Այսինքն ճակատագրերը այստեղ միացվել են իրար ինքնիշխանության եւ իշխանության։ Եվ հնարավոր է, որ իշխանությունները փորձում են պահել իրենց իշխանությունը, բայց միանշանակ պահելով իրենց իշխանությունը, նրանք պահում են նաեւ Հայաստանի ինքնիշխանությունը։ Սակայն մի մեծ եւ լուրջ խնդիր կա, ես չեմ պատկերացնում, թե ինչպես նույն Հայաստանի իշխանությունները կարող են հասնել նրան, որ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում նոր կաթողիկոսի ընտրություններ տեղի ունենան եւ ընտրվի այնպիսի կաթողիկոս, որը ընդունելի կլինի ամբողջ ազգի համար։ Միանշանակ այդ պարագայում մենք բոլորին պետք է կոչ անենք միասնության եւ հիմա էլ պետք է բոլորին կոչ անենք միասնության, քանի որ մեր մեջ միասնությունը ցավոք սրտի խաթարված է։ Չնայած որ շատ փոքր տոկոսը, շատ չնչին տոկոսն է դուրս ելել եւ բողոքում, շատ չնչին տոկոսն է դա եւ դուք տեսաք նաեւ կադրերից, բայց այնուամենայնիվ դա էլ չպետք է լինի։ Դա ամոթ է մեզ, որ մեր մեջ կա պարակտվածություն, մեր մեջ կա խնդիր, որը որ թելադրված է երրորդ երկրի կողմից։ Բայց արդեն ինչպես նշեցի, սիրելի հայրենակիցներ, այդ ձևը, մեթոդը ես չեմ պատկերացնում, թե ինչ ձևով կարելի է կաթողիկոսի փոփոխություն իրականացնել Հայաստանում, որ այդ կաթողիկոսն էլ ընդունելի լինի նաև մնացած քահանաների համար։ Հիմա մենք տեսնում ենք, որ բոլոր քահանաներին, հիմնականում բոլոր քահանաներին լարում են Հայաստանի պետության դեմ, իշխանությունների դեմ, ել չասեմ իշխանություն, պետություն, այս պահի դրությամբ ինքնիշխանություն, դա ինձ համար նույնն է, եւ այդ քահանաներին լարում են իշխանությունների դեմ փաստացի։ Եթե վաղը ինչ որ մի ձևով նոր կաթողիկոս ընտրվի, այդտեղ եւս կարծում եմ խնդիր կառաջանա, բայց ինչպես պետք է ընտրվի, քանի որ հոգեվոր դասն է ընտրում նոր կաթողիկոս։ Այսինքն ես չեմ մինչև վերջ հասկանում, թե ինչպես այդ process-ը պետք է տեղի ունենա։ Շատ դժվար է ամենայն անկեղծությամբ պատկերացնել, բայց եթե մենք չկարողանանք փոփոխություններ իրականացնել հայ առաքելական Սուրբ եկեղեցում, դրական փոփոխությունների մասին է խոսքը բնականաբար, որը որ համապատասխանում է մեր ազգային, պետական եւ կրոնական շահերին, ապա ես կարծում եմ, որ բավականին լուրջ խնդիրի է բախվելու Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը։ Սա է հիմնականում սիրելի հայրենակիցներ, ինչի մասին ուզում էի ձեզ հետ կրկին մեկ անգամ եւս անկեղծ խոսել։
որպեսզի ձեր մեջ եւս որևիցե կասկած չառաջանա մեր անկեղծության մասով։ Կրկին նշեմ, որ երբ որ կարիքը լինի, մենք միշտ էլ քննադատել ենք եւ կքննադատենք Հայաստանի իշխանություններին, բայց օբյեկտիվ։ Սակայն այս պահի դրությամբ վտանգը բավականին մեծ է, բավականին լուրջ խնդիրներ կա ինքնիշխանության համար եւ դրա համար ես չեմ կարող հիմա այլ դիրքորոշում ունենալ։ Կարող եմ քննադատել իրենց մոտեցումները այս հարցի շուրջ, այսինքն թե ինչպես են փորձելու լուծել այս խնդիրը, այդ կանել իրենց մոտեցումները խնդրի լուծման առումով չեն համընկնում իմ տեսակետների հետ։ Օրինակի համար, երբ որ ձերբակալում ես հոգևորական այդ բարձրաստիճան հոգևորականներին կամ բիզնեսմեն Սամվել Կարապետյանին, վաղը չստացվի այնպես, որ Քոչարյանի նման ազատ արձակեն եւ նրանք դառնան արդեն ավելի մեծ հեղինակություն, բանտով անցած անձինք, որոնք որ կարող են զբաղեցնել Հայաստանում բարձր պաշտոններ, ահա այս մոտեցման հետ ես համաձայն չեմ, նաև այն մոտեցման հետ, որ պետք է ուժայիններին տանել մայրաթոր, լավ է օրելի ճիշտ ժամանակը հասկացան եւ հետ բերին, դա հստակ ծուղակ էր, կազմակերպված էր այդ բարձրաստիճան հոգեվորականների կողմից, այդ ծուղակը լավ է որ արագ գլխի ընկան, եւ երրորդը այն է, որ կրկին նշեմ, ես չեմ պատկերացնում, թե ինչ ձևով, ինչ մեթոդով պետք է տեղի ունենա այդ ընտրությունը կաթողիկոսի եւ նոր կաթողիկոս մենք ունենանք։ Հիմա անցնենք այլ հարցերի քննարկմանը, ինչպես գիտեք, երեք Հայաստանում Իրանի դեսպանը շատ կարևոր հայտարարություններ է արել, նաև Ադրբեջանի մասով շատ կարևոր հայտարարություններ է արել եւ նա ասել էր, որ Ադրբեջանից ԱԹՍՆ-երին օդ բարձրացրել եւ մտել իրանական տարածք։ Հիմա Ադրբեջանի արտգործնախարարությունն է արձագանքել, ասում է, որ շատ պրովոկացիոն սուտ հայտարարություններ է անում Հայաստանում Իրանի դեսպանը, ինչը իբր չի համապատասխանում իրականության, բայց մենք հասկանում ենք, որ ինքն իրենից ոչինչ չի կարող խոսել Իրանի դեսպանը Հայաստանում։ Եվ մենք գիտենք նաև Մասուդ Փեզեշքյանի հեռախոսազրույցը Ալիևի հետ, որը որ նույն հարցին էր նվիրված, փաստացի Իրանից արդեն ամենաբարձր մակարդակով խոսում են այն մասին, որ Ադրբեջանից անօդաչու թռչող սարքեր են բարձրացել օդը եւ գնացել պատերազմի ժամանակ Իրանի տարածքի վրա ինչ որ գործողություններ են իրականացրել։ Չնայած որ ամենաբարձր մակարդակով է հիմա խոսվում այդ մասին, սակայն քանի որ Իրանը հիմա մի փոքր թուլացած է այս պատերազմից հետո, երևի նախընտրում է չլարել իրավիճակը, դեռևս այդ հայտարարությունները, ահա, այսպես մենք ունենք, բայց վաղը մյուս օրը ես կարծում եմ, որ լարվածությունը միանշանակ Իրանի եւ Ադրբեջանի միջև անխուսափելի։ Եվ քանի որ խոսեցինք Իրանի մասին, Դոնալդ Թրամփը եւս անդրադարձել է Իրանին, նաև Այաթոլլահ Խոմեյնիի հայտարարություններին Ամերիկայի մասով, բանակցությունների մասով եւ որ իբր նրանք հաղթանակ են տարել Ամերիկայի եւ Իսրայելի դեմ, այստեղ էլ Թրամփը ասում է, որ շատ անշնորհակալ մոտեցում ունի Իրանի հոգեվոր առաջնորդը եւ նա չեր լինի կենթանի, եթե Դոնալդ Թրամփը չկանգնեցներ այդ ամենը։ Հիշում ենք, խոսում էր այն մասին, որ Դոնալդ Թրամփը վետո է կիրառել, չի թույլ տվել Իսրայելին ոչնչացնել Իրանի հոգևոր առաջնորդին, հիմա Իրանի հոգևոր առաջնորդը արդեն խոսում է ինչ ուզում է, Թրամփն էլ ասում է, թե դա անշնորհակալ պահվածք է, քանի որ ինքը չի թույլ տվել, որպեսզի լիկվիդացնեն Իրանի հոգևոր առաջնորդին։ Թրամփը նաև խոսել է այն մասին, որ բանակցությունների կողմնակից է, խոսել է այն մասին, որ Իրանի ատոմային ծրագիրը ամերիկյան հարվածների շնորհիվ շատ լուրջ ձևով հետ է ընկել։ Հիմա արդեն հազարավոր տոն սարերի փլատակների տակ է հայտնվել այդ ատոմային ծրագիրը։ Ես հասկանում եմ այն, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ուզում են պայմանավորվել Իրանի հետ։ Նա նաև ասել է այն մասին, որ մեր վստահելի անձինք կամ մենք ինքներս պետք է ստուգենք Իրանի ատոմային ծրագիրի օբյեկտները, եւ եթե պայմանավորվածություն ձեռք բերվի, Իրանն էլ պայմանավորվածության կգնա, ես կարծում եմ, որ պատժամիջոցները կհանվեն Իրանի վրայից, ինչը բնականաբար շատ լավ է Հայաստանի համար։ Տեսնենք, թե ինչպես կզարգանան իրադարձությունները։
Իրանից տարբեր հայտարարություններ կան արտգործնախարարի նաև մակարդակով, որ դերևս նրանք չեն կողմնորոշվել բանակցելու են թե չէ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ։ Եվ նաև Թրամփը հայտարարել է, որ Իրանի ներկայացուցիչները հիմա շատ արագ ուզում են հանդիպել ամերիկացիների հետ, եւ հիմա նրանք չեն մտածում ուրանի հարստացման մասին։ Ահա այսպիսի հայտարարություններ կան։ Հետաքրքիր հայտարարություն է նա արել նաև Գազայի մասով, ասել է, որ մեկ շաբաթվա ընթացքում հնարավոր է Գազայում պատերազմը կանգնեցվի, այսինքն Դոնալդ Թրամփը ուզում է կանգնեցնել նաև Գազայում պատերազմը, եւ նա նաև ուզում է ստանալ Նոբելյան խաղաղության մրցանակ, նաև Իրանի ատոմային ծրագրի հարցը լուծելու համար, հիմա Գազայի հարցը լուծելու համար։ Դա շատ լավ է այն առումով, որ եթե Դոնալդ Թրամփը այդքան շատ է խոսում խաղաղության մասին, դա միայն ու միայն ամրապնդում է խաղաղությունը նաև մեր տարածաշրջանում։ Հետաքրքիր հայտարարություն է արել Դոնալդ Թրամփը նաև Ուկրաինայի մասով, ասելով, որ Patriot-ի հրթիռները կարող է տրամադրեն Ուկրաինային։ Այսինքն Մերձավոր Արևելքում նրանք արդեն իրենց գործողությունները ավարտեցին եւ հիմա ես կարծում եմ, որ նրանք արդեն կենտրոնանալու են Ուկրաինայի վրա, Ուկրաինայի հարցի վրա, եթե ես չեմ սխալվում, հենց այդպես էլ կլինի։ Եվ ես պատկերացնում եմ, որ միանշանակ չեմ սխալվում։ Հիմա մենք կտեսնենք կամաց-կամաց Դոնալդ Թրամփի քաղաքականության փոփոխությունը Ուկրաինայի մասով։ Հիմնականում սա է, սիրելի հայրենակիցներ, այն ինչի մասին այսօր ուզում եի կիսվել ձեզ հետ։ Հաջողություն եմ մաղթում բոլորին, ցտեսություն, կհանդիպենք։